1902 թվականին ՄԱԿ-ը դեկտեմբերի 3-ը հրճակել է հաշմանդամների միջազգային օր։ Այդ արդիվ այսօր Մեծամոր քաղաքի թիվ 1 միջնակարգ դպրոցում Լուսի Մեծամոր հասարակական կազմակերպության նախագահ Մարգարիտա Սեթրակյանը, ով զբաղվում է հաշմանդամություն ունեցողների հիմնախնդիրներով, կազմակերպել էր միջոցառում։ Ներկա էին Մեծամորի քաղաքապետ Ռուբեն Գրիգորյանը, Լուսի Մեծամոր հասարակական կազմակերպության նախագահ Մարգարիտա Սեթրակյանը, Ունիսոն կազմակերպության նախագահ Արմեն Ալավերդյանը, ուսուցիչներ, աշակերտներ, հյուրեր։ Մենք ուրախ ենք այս համագործակցության համար, նշում է Ունիսոն կազմակերպության նախագահ Արմեն Ալավերդյանը, միաժամանակ նշելով, որ հաշմանդամությունը բնավ էլ արգելք չէ, որ մարդուն պետք է ձեր սպայի հասարակության մեջ լիարժեքորեն ինտեգրվելու, աշխատելու, դպրոց բուհ հաճախելու, ստեղծագործելու։ Ուղղակի դրա համար պետք է ստեղծվեն առավել հարմարավետ պայմաններ հաշմանդամություն ունեցողներին, ինչպես տեղաշարժի, այնպես էլ իր գործունեությունը լիարժեքորեն մատուցելու համար։ Մենք ուրախ ենք այդ համագործակցությունը եւ արդեն սկսվել է եւ առաջը լինելու է, համոզված է, որ երկարատև նշեմ, որ Լուսի Մեծամոր հասարակական կազմակերպությունը եւ նախագահ Մարգարիտ Սեթրակյանը մեր լավագույն գործընկերներից է, շատ պոզիտիվ, պայծառ մտածելակերպի մարդիկ են եւ մենք ստեղծել ենք միասին Հայաստանում գործող առաջատար հասարակական կազմակերպությունների հետ, որոնք զբաղվում են հաշմանդամության հարցերով, այդպես կոչված անկախ կյանքի հայկական ցանց։ Այդ անվանման մեջ մենք ասեմ ներդնում ենք այն, ինչ ենք մենք ուզում անել, ինչի համար ենք մենք հատկապես գործում, որովհետև գիտեք, մեզ մոտ կան որոշակի կարծրատիպեր, թե արդեն գիտե հաշմարդ ունի հաշմանդամություն, իրան ինչ է պետք, ու թոշակ, նպաստ, օգնություն, սալակ, նոր տարվա նվեր, այդ ամեն ինչը կա, բուժում, հա ինչու՞ չէ, բա ու պետք չի։ Բայց ամենակարևորը, ինչով մեր երկիրը դեռևս տարբերվում է այսպես կոչված զարգացած երկրներից, որ մեզ մոտ, եթե մարդ ունի հաշմանդամություն, նա չի կարող լինել անկախ, նա անկախված է, չգիտեմ, օգնականներից, ընտանիքներից, որոշում կայացողներից, քաղաքապետերից, իսկ մենք ուզում ենք հասնել լրիվ ինքնուրույն, ոնց բոլոր չափահաս մարդիկ են, հա, եւ ինչու՞ չէ նաեւ երեխաները, իրենց չափով եւս կարող են լինել ինքնուրույն եւ անկախ։ Ինչ է դրա համար անհրաժեշտ։ Առաջին հերթին, եթե օրինակ ասենք ծանր տեսակի հաշմանդամության մասին, օրինակ, որը ես եմ ներկայացնում, դա սալակով մարդիկ, անհրաժեշտ է այդպես կոչված անարգել միջավայր, անհրաժեշտ է, որպեսզի հարթ լինի ամեն տեղ, մուտքը լինի, թե քարտակներ, եթե կան աստիճաններ, լինի վերելակներ։ Առավել վառ պատկերացում կազմելու համար, թե ինչպես պետք է լինի իրականում հաշմանդամություն ունեցողի տեղաշարժը եւ ինտեգրումը, մարդկանց մեջ Ունիսոն կազմակերպությունը նկարահանել էր մի շարք տեսանյութեր, անգամ ֆլեշ մոբի տեսքով, որոնք ցուցադրվեցին հանդիպման ընթացքում։ Նաև եղավ տարբեր նկարների տեսքով ցուցահանդես, որտեղ հաշմանդամություն ունեցող անձինք են, ովքեր զբաղվում, ստեղծագործում են տարբեր բնագավառերում, իսկ աղջիկներն անգամ մասնակցում են գեղեցկության մրցույթների։ Ինչու դպրոց, քանի որ այն ինֆորմացիան տարածելու լավագույն միջոցներից մեկն է, նշում է Հույսի Մեծամոր հասարակական կազմակերպության նախագահ Մարգարիտա Սեթրակյանը։ Մեր միջոցառումը նվիրված է ներկայանամնոր Հույսի Մեծամոր հասարակական կազմակերպության նախագահ Մարգարիտ Սեթրակյան։ Այսօր ընտրել ենք դպրոցը միջոցառումի վայր, նվիրված դեկտեմբերի 3-ին հաշմանդամության միջազգային օրվան, որովհետև ի վերջո դպրոցից եւ ավելի շուտ ներառական մանկապարտեզներից է սկսվում երեխաների ներառումը հասարակության մեջ, իսկ դպրոցը մեծ ինֆորմացիա կրող կառույց է եւ որոշեցինք, որ մեզ մոտ շատ միջոցառումներ են լինում կենտրոնում, բայց ճիշտ կլինի, որ դպրոցում լինի, որպեսզի մենք կարողանանք ցույց տալ, որ հասարակության մեջ կան մարդիկ, ովքեր մեր կողքին ապրում են, սակայն ունեն դժվարություններ սոցիալական միջավայրի հետ կապված եւ այլ բժշկախոչընդոտներ, որոնք իրենց համար ստեղծել են մեծ բարդություններ եւ նրանք ներառված չեն այսօր լիիրավ քաղաքացի որպես։ Կան ովքեր որ լուրջ դժվարություններ չունեն, այսինքն այն երեխաները, ովքեր ունեն ավելի լուրջ դժվարություններ, սալակով կարող են լինել, կամ տեսողության խնդիր լինել, կամ լսողության խնդիր, նրանք բնականաբար սովորական հանրակրթական դպրոցներ չեն կարողանում գալ։
Մետամոր քաղաքում ապրում են մանկուց հաշմանդամություն ունեցող մինչև 18 տարեկան 27 անձինք։ Սանկայ մեզ հայ են ասում, մենք մեզ ոչ ոքի չենք երադասում, պարզապես մենք էլ պիտի ընդունենք, որ մենք միայն մենք արատ ունենք, եւ որ այստեղ է բարձրիկ Սևանում, երկինքը իջիշ պաճն է անում, պարզապես Դավիթ այստեղ է կռվել, պարզապես Նարեկ այստեղ է կռվել, պարզապես գիտենք Շայլի ցվան կետել, քարի շինել ծուպ ու թրջում կարից, ուսուսման համար եւ աշակերտել, մենք քիչ ենք, սակայն մեզ հայ են ասում, մենք մեզ ոչ ոքի չենք գերադասում, պարզապես մեր բախտ ուրիշ է եղել, պարզապես շատ ենք մենք այրում եղել, պարզապես մենք մեր տարավոր կյանքում եւ եղել ենք շատ ու եղել կյանքում, դարձած չենք ճնշել մեկ ուրիշ ազգի, ոչ ոքի տուժ է զարգից մեր բազգի, եթե գերել ենք լոգ մեր գրկերով, եթե տիել ենք լոգ մեր ձիկերով, մենք մեզ ոչ մեկի չենք երադասում, բայց մեզ էլ գիտենք, մեզ հայ են ասում, եւ ինչու պիտի չպատանանք, կանք պիտի լինենք ու դեռ շատանանք։ Ոչ ոք ապահովագրված չէ հաշմանդամությունից, եւ յուրաքանչյուրս էլ կարող ենք հայտնվել այս մարդկանց իրավիճակում, ուստի եւ օգնենք այն մարդկանց, ովքեր ունեն դրա կարիքը։